Պարոն Վանեցյան, սկսենք նրանից, որ Բարգավաճ Հայաստանի հայ հեղափոխական դաշնակցության հետ պիտի հուշագիր ստորագրվեր, որը չստորագրվեց։ Կուզենայի տեղեկանալ ու նաև մյուս կուսակցությունների իհարկե, կուզենայի իմանալ, ինչի շուրջ չկարողացաք համաձայնության գալ։ Ես ի սկզբանե համաձայն չեմ այդ հարցի ձևակերպմանը, որովհետև հուշագիր ստորագրելու հստակ օրեր, ժամկետ կամ առհասարակ հուշագրի ստորագրման փաստը շրջանառության մեջ է դրվել լրատվամիջոցների կողմից։ Որևէ քաղաքական ուժ չի հաստատել, բայց նաև չի էլ հերքել հուշագիր ստորագրելու հանգամանքը։ Դա քաղաքական գործընթաց է, քաղաքական կոնսուլտացիաներ մշտապես իրականանում են բոլոր քաղաքական ուժերի միջև, այդ թվում ձեր նշված ուժերի միջև, և ես առիթ ունեցել եմ բազմիցս հայտարարելու, որ այո, ակտիվ շփումների մեջ ենք մեր գործընկերների հետ, մեզ բոլորիս հուզող հարցերի շուրջ համախմբելու և միասնական ճակատով հանդես գալու հարցում։ Որևէ բան մեզ չի խանգարել այդ համագործակցության համար, բայց այս պահին դեռևս ընթանում են մեր քաղաքական հանդիպումները, և երբ կլինի հստակ որոշում համագործակցության և ձևաչափի և մասնակիցների, անմիջապես հանրությունը կտեղի կանա դրա մասին։ Կակիկ Ծառուկյանի խափանման միջոցի քննարկման ժամանակ, երբ դուք եկել էիք դատարանի բակ, ասացիք, ԱԱԾ-ն քաղաքական պատվեր է իջեցվել այս գործով, բայց դրանից հետո Ծառուկյանը չկալանավորվեց, ինչպես տեսանք։ Սա ինչի հետ է կապում և ինչ եք կարծում, ինչ փոխվեց։ Իմ գնահատականը նույնն է, որ Գայք Ծառուկյանի նկատմամբ իրականացվող իրավական, քրեաիրավական գործընթացի անվան տակ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Գայք Ծառուկյանի նկատմամբ այդ հետապնդումը սկսվեց անմիջապես այն բանից հետո, երբ նա քննադատության ենթարկեց իշխող ուժին, կառավարությանը, և հանդես եկավ փաստացի կառավարության 100%-ի փոփոխության պահանջով։ Ինչի չկալանավորվեց։ Շատ պարզ պատճառ կա։ Երբ որ ես իմ մտահոգությունը հայտնեցի իրավապահ համակարգում տեղի ունեցող նշանակումներից, տվեցի շատ խիստ գնահատականներ իրավապահ համակարգում նոր նշանակումների հետ կապված, այսա այն իրավիճակն է, որ մեր իրավապահները առանց հիմքեր ունենալու, հստակ հիմքեր ունենալու, որով կկարողանան մարդուն մեղադրել և պատասխանատվության ենթարկել, գնում են քաղաքական պատվերի կատարման, և արդյունքում չեն կարողանում դատարանում ուղղակի այն մինիմալ մեղադրանքի ծավալը ներկայացնել, որ դատարանը կարողանա խափանման միջոց ընտրել կալանավորումը։ Նույն Գայք Ծառուկյանի հետ կապված, եթե տեսակ, դաշտում եղան շատ էլի մանիպուլատիվ բնույթի տեղեկությունների տարածում։ Երկու-երեք օր ողջ քարոշչամեքենան զբաղված էր Գագիկ Ծառուկյանի տունը ցույց տալով, ունեցվածքը ցույց տալով, խոսվում էր պետությանը 40 միլիարդ դրամ վնաս հասցնելու մասին, այնինչ մենք տեսանք, որ մեղադրանքում որևէ խոսք դրա մասին չեղավ։ Գագիկ Ծառուկյանին ներկայացվեց մեղադրանք ինչ որ թղթի վրա գրված, անստորագիր ինչ որ թուղթ էր, որի իրական լինելը իշխանությունները չկարողացան ապացուցեն, իսկ որի կեղծ լինելը համենայն դեպս Գայք Ծառուկյանը և նրա փաստաբանական թիմը այս պահին կարողացել են ապացուցել։ Անդրադառնանք սահմանադրական դատարանի շուրջ կատարվողին, տեսնում ենք այս օրերին բուռն քննարկումներ են տեղի ունենում, ի վերջո որոշեցին ազգային ժողովը ընդունեց սահմանադրական դատարանի 3 անդամներին հերացնելու այդ նախագիծը, հիմա ձեր գնահատականը որն է։ Այնինչ կատարվեց ազգային ժողովում 3, դա սահմանադրական կարգի տապալում էր, դա սահմանադրական հեղաշրջում էր, որը իրականացվեց գործող իշխանությունների կողմից, և ցավոք սրտի այսօր դրա արդյունքում մեր պետության իրավական անվտանգությունը դրված է լուրջ վտանգի տակ, և ես չգիտեմ, թե որն է լինելու հետագա անելիքները, որ այս դժվար իրավիճակից դուրս գանք։
կարծում եմ, որ բոլոր կարող ուժերը պետք է համախմբեն այդ հարցի շուրջ և պետությունը բերեն հետ իրավական հարթություն, որովհետև այն ինչ կատարվում է այսօր մեր երկրում, դա հստակ տանում է բռնապետության հաստատմանը և միանձի կառավարման իշխանությանը։ Համանցյան, դուք մի առիթով ասել էիք, թե ձեր հրաժարականից հետո Հրայր Թովմասյանի շուրջ, այսպես ուղակը սեղմվեց, այդ ակտիվ իրադարձությունները տեղի ունեցան, Հրայր Թովմասյանն էլ իր հերթին ասաց, որ դուք ասելու շատ բան ունեք։ Հիմա կարող եք ասել, ինչ նկատի ուներ և դուք ինչ հանձնարարական էիք ստացել, որ չկատարեցիք և ինչու չկատարեցիք։ Ես բազմիցս նշել եմ, որ երբեք չեմ խոսելու իմ ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակահատվածում ստացված հանձնարարությունների կատարման կամ չկատարման գործընթացի վերաբերյալ, որտեվ դա ուղղակի կոռեկտ չէ։ Թոմասյանի ասածը, թե դուք ասելու շատ բան ունեք, ես վերաբերում։ Գիտեք, ես ասելու բան ցանկացած հարցի շուրջ կարող եմ ունենալ, բայց չեմ ուզում անդրադառնալ հստակ Հրայր Թովմասյանի ասածին, կարող եմ միայն ասել մի բան, որ իմ պաշտոնավարման ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը քաղաքական պատվեր չի կատարել և այլախոհներ չի մանեկել այն մարդկանց շրջանում, որոնք ունեն տարբերվող կարծիք իշխանություններից։ Համանեցյան, վերջին երկու հարցը, մեկը վերաբերում է նրան, ձեր հայտարարությունների սկրկին պիտի մեջբերեմ, դուք ասել էիք, թե ռուսական ազդեցությունը Հայաստանի ԱԱՀ-ի վրա եփեք չի եղել, ընդդիմախոսները օրինակ էին բերում, որ դուք շրջում էիք ռուսական համաներով մեքենայով, ես հիմա տեսա, որ փոխել եք, դրա համար եմ ասում, շրջում էիք, դա օրինակ չէ, որ կա ազդեցություն այն համաներին։ Գիտեք, դա շատ տարակուսելի առնվազն, որ ռուսական համաներով մեքենան վերագրվի ռուսական ազդեցությունը, այն էլ մի ամբողջ կառույցի, պետական կառույցի վրա։ Ես նորից կրկնում եմ և պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության վրա երբևիցե ռուսական կամ այլ երկրի ազդեցություն չի եղել։ Մենք ունենք, այո, գործընկերային հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ, նաև ունենք գործընկերային հարաբերություններ այլ երկրների հատուկ ծառայությունների հետ, որոնք հստակ սահմանված են պայմանագրերով և այս պայմանագրերի շրջանակներում մեր աշխատանքները իրականացվում են։ Ռուսական համարները ես առիթ ունեցել եմ ասելու, նորից կրկնեմ, մեքենան գնվել է Ռուսաստանում, եղբորս կողմից բերվել է Հայաստան և առիթ չի եղել մտածելու փոփոխության մասին, և դա էլի ինչ-որ շրջանակների կողմից շրջանառության մեջ դրված կեղծ պնդում է, թե ռուսական համարները խոսում են ինչ-որ կողնորոշման մասին։ Գախնալսումից էլ հատված էին հրապարակել, երբ Խաչատուրովի մասին էիք դուք խոսում, ասում եք ռուսների հետ հազիվ են բարիշել, կալանավորենք, լավ չի լինի։ Էս սա ինչպես կտարվի։ Ոչ, դա ազդեցության մասին չի խոսում։ Հայաստանը, դուք շատ լավ գիտեք, որ Ռուսաստանի Դաշնության և մնացած այլ երկրների հետ գտնվում է միևնույն երկու կառույցներում, մեկը անվտանգային, մյուսը տնտեսական, այսինքն ՀԱՊԿ-ում և ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Եվ շատ զարմանալի կլիներ, որ մենք ռուսական կողմի հետ ունենայինք ոչ նորմալ հարաբերություններ։ Ռուսաստանի Դաշնությունը դա մեր բնական դաշնակիցն է, Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները ես շատ կարևորում եմ, կարևորում եմ նաև Հայաստանի լավ հարաբերությունները մյուս երկրների հետ։ Իմ կարծիքով Հայաստանը պետք է ունենա փայլուն, խոսքի բառի բուն իմաստով փայլուն հարաբերություններ Վրաստանի և Իրանի հետ, պետք է ունենա լավ հարաբերություններ Եվրոպական միության երկրների, ԱՄՆ-ի, Չինաստանի, Հնդկաստանի, իմ կուսակցության իմ ելույթում, հիմնադիր հերթական համագումարի ելույթում մանրամասն առադարձել եմ այդ հարցին։ Համանեցյան, իմ քայլից ասում են, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը թողնելուց և քաղաքականություն մտնելուց առաջ դուք պետք է հիշեիք, որ դուք ԱԱՀ տնօրենի պաշտոնում ձախողել եք, հղում այն անում նրան, թե գախնալսվեցիք և չկարողացաք դրանից հետո մեկ տարի շարունակ բացահայտել, թե ով էր գախնալսողը։ Ինչպես կարծագանքի։ Արդյոք ձախողում էր գախնալսվելը։ Գիտեք, այդ անգամ չգիտեմ ով է նման գնահատականներ տվել, ինձ այն օրը փորձում էին բացատրեին, թե դա ով է նման բան ասել, ճիշտ ասած, տենց էլ չհասկացա մասին է խոսքը։
Park Astro, wo Kinchakan Komitee Nachaga, Hai Grigoriana, Asgain Jogovum, Leragrochner, Hetzerutsum, Assetzwur, Kachelasman Gorz, Wachutsbatsa, Haitwatze, Uhaki Noritzem Kirkenum, Jesche, mein Marta Isor, vor Petke, der Amasin, Maramasner, Haitner. Ich werde mir Arhasara Kachelasman Pastin, Jes Aritunetzelem Hoselu, wo Gachnalesman inknim Pasta im Hamar Schat Zanere Jerel, weil es naiv Petke Haskanang, wo Aprumen Jamana Kakitascharum, Jef Jeschem, ein Miak Varsastichan Pashtonian, ein Jirkri, wo Heitnavelen Amani Davichakum Schat, Aveli Metz, Hazor Jirkerneri, Aveli Barser Pashton, es war es noch Anzing. Մշտապես հայտնվում են նման իրադարձության մեջ, բայց դա որևէ կերպ չի փոխում այն իմ վերաբերմունքը, որի մասին ասացի, որ այո, գաղտնալսման փաստը շատ ցավալի էր եւ պետք է չլիներ։ Դուք ասել եք պատվիրատուին գիտեք, հիմա էլ ԱԱՀ տնօրեն չեք, ոչ մի կաշկանդող բան չունեք, չեք կարող հիմա գնել հակագծերված։ Ոչ, չեմ կարող, որովհետեւ քրական գործի վարույթը իրականացրել է քնչական Komitee, ich habe mich mit Harzer auf die Mekinchakan Komitee in